Բարև ձեզ։ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագիրը շարունակում է արժեքավոր հարցազրույցների շարքը։ Այսօր մեր հյուրը ռեգիոն հետազոտական կենտրոնի ղեկավար Լաուրա Բաղդասարյանն է։ Բարև ձեզ, տիկին Բաղդասարյան։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես պատերազմում պարտվելու հետևանքով առաջացած հոգեբանական տրավման լրացուցիչ նպաստեց քաղաքական բևեռացմանը։ Խորհրդարանի արտահերտ ընտրության խնդիրը թերևս հենց հետպատերազմյան բևեռացվածության քայքայիչ այդ բնույթը հաղթահարելը, քաոսը լիցքաթափելը պետք է լինի։ Հենց այդ նպատակով որոշում կայացվեց արտահերտ ընտրություններ անցկացնել։ Մայիսի 10-ին մենք տեսանք, որ վարչապետի այսպես ասած չընտրությունը տեղի ունեցավ, եւ դրան հաջորդող օրը ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Ունենք 1 զոհ եւ 6 ռազմագերի այս պահին, իրավիճակը գնալով ավելի լարված է դառնում։ Ինչ է կարծում, պատահական է այս ամենը տեղի ունենում ընտրություններին ընդառաջ Սյունիքի ճգնաժամ ընդհանուր առմամբ կապված է ընտրական գործընթացների հետ։ Ես տպավորություն ունեմ, որ ընտրությունները եւ այն ինչ որ տեղի ունենում գետնի վրա սահմանների մոտ Ղարաբաղում, դրանք երկու զուգահեռ ընթացող գործընթացներ են։ Եվ ընտրությունները ստեղության կազմակերպում են, արտահերտ ընտրությունները կազմակերպում են համընդհանուր կոլապսը իբրև թե լուծելու համար։ Խոսքը միայն հոգեբանական խնդրի մասին չէ, խոսքը իշխանության հարց է լուծվում Հայաստանում այս ընտրություններով, ինչպես որ 18 թվականի խորհրդարանական ընտրություններով էր հարց լուծվում իշխանության, այսինքն ընտրվում էր վարչապետ առաջին դեմք, այնպես էլ հիմա պետք է ընտրվի վարչապետ առաջին դեմք, այսինքն իշխանության հարց է լուծվում, որը որ պետք է ըստ էության կարգավորի թե ներքաղաքական ճգնաժամային իրավիճակը, ինստիտուցիոնալ կոլապսը, որին մենք ականատես ենք լինում, եւ թե նաեւ փորձի հայամետ ինչ որ շահերից ելնելով կարգավորի այն ամենը, ինչ որ տեղի ունեցավ մեզ հետ Ղարաբաղյան հակամարտության, Ղարաբաղյան պատերազմի արդյունքում։ Ընդհանուր առմամբ սահմանային հաճախակի սրվող իրավիճակի պարագայում դուք որքանով եք ճիշտ համարում արտահերտ ընտրությունների անցկացումը։ Գիտեք, բան այն է, որ ընտրություններ անցկացնելու մասին այդ բանավեճը տեղի է ունեցել շատ ավելի վաղ, քան սահմանային այս իրադարձությունների ահագնացումներ, ճիշտ է, սոտքի հետ կապված իրադարձությունները տեղի ունեցան շատ ավելի վաղ, քան թե ընտրությունների անցկացնելու մասին որոշման կայացումներ, բայց այնուամենայնիվ այն ինչ որ հիմա մենք տեսնում ենք սահմանազատման, սահմանագծման հետ կապված այդ ամբողջ բարդ պրոցեսը, որին մասնակցում են ոչ միայն Հայաստանը, Ադրբեջանը, այլև արդեն ներքաշված են տարբեր միջազգային կառույցներ եւ երկրներ, միջազգայնացվել է այս խնդիրը, հարցը, սա բացարձակ կապ չունի այն ամենի հետ, ինչ որ տեղի ունենում ներքաղաքական պայքարի հետ, որովհետև թելադրում է ինչ-որ պայմաններ, ավելի ահագնացնում է այո դիսկուրսը, բայց չի ազդում ընտրության ընթացքի վրա եւ չի ազդելու, որովհետև ըստ էության տեսեք ինչ է կատարվում հիմա Հայաստանի այս ընտրություններին արտահերտ պետք է մասնակցեն 26 քաղաքական ուժեր եւ դաշինքներ։ Սա նշանակում է, որ այս պահին Հայաստանում կա 26 վարչապետի թեկնածու, առաջին դեմք, որոնք հավակնում են, որ զբաղեցնեն իշխանության գան, որպեսզի լուծեն այս խնդիրը, բայց այս խնդիրը ունի ընդամենը շատ սահմանափակ լուծման հնարավորություններ, որովհետև օբյեկտիվ լուծման խնդիրներ կան եւ սուբյեկտիվ խնդիրներ կան, եւ այսինքն այդ լեգոյի նման կամ ինչպես է պազլի նման միայն մի քանի տարբերակներ կան լուծելու։ Հիմա այս 26 վարչապետացուները, որոնք որ գրանցվել են ԿՀ-ում, հա, որպես մրցակից քաղաքական ուժերի ղեկավարներ, ինձ ամենից շատ հետաքրքրում է, ինչ տարբերակներ են նրանք մտմտում եւ միթե 26 տարբեր ուրեմն եղանակներ նրանք մտքում ունեն,
լուծելու եւ մենք որպես ընտրողներ պիտի ունենանք, որպեսզի կարողանանք ինչ որ ընտրություն անել։ Ինչու չեն միավորվել գոնե այդ 3-4 լուծման տարբերակների շուրջ այս ուժերը, սա ներքաղաքական խնդիր է, որը իհարկե միայն Հայաստանին չի բնորոշ, բայց մի վիճակագրություն ձեզ ասեմ, որ օրինակ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ, որ երբ որ իշխանության հարց չէր լուծվում, մասնակցում էր ընդամենը 11 քաղաքական ուժ։ 18 թվականի ընտրությունների, կներեք, 9 քաղաքական ուժ, 18 թվականի ընտրությունների ժամանակ, երբ որ իշխանության հարց պիտի լուծվեր, 11 քաղաքական ուժ։ Հիմա, երբ որ ընտրությունները ըստ էության հարավիրվել են եւ պետք է տեղի ունենան Ղարաբաղյան հարցի համատեքստում, մասնակցում են 26 քաղաքական ուժ։ Եվ ամբողջ խնդիրն այն է, որ Ղարաբաղյան թեման ընտրական գործընթացներում երբեք այսքան կենտրոնական տեղ չի զբաղացրել ոչ մի նախորդ ընտրական գործընթացում, ոչ նախագահական ընտրությունների ժամանակ, ոչ խորհրդարանական, ինչպես որ հիմա։ Հասկանալի է, այս ընտրությունները հենց այդ պատճառով են տեղի ունենալու, Ղարաբաղյան թեմայի պատճառով, բայց ես վախենամ, որ ներքաղաքական պայքարի մեջ, ներքաղաքական կոշտ վերբալ մրցապայքարի մեջ ընտրողները կկորցնեն այն հիմնական թեզերը, որոնց մասին խոսելու են այս մրցակից ուժերը, այսինքն նրանք, ովքեր որ դեռ չեն կողմնորոշվել, իսկ նրանք շատ-շատ են, նրանք չեն կարողանալու քարոզարշավի արդյունքում կողմնորոշվել, որովհետև ես ենթադրում եմ, դատելով արդեն նախքան պաշտոնական քարոզչության սկսվելը տարբեր ուժերի, այդ թվում եւ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի ելույթների տոնայնությունից ու հնչերանգների կոշտությունից, ես ենթադրում եմ, որ շատ դաժան կոշտ մրցապայքար է լինելու և ավելի է խորացնելու իրավիճակը։ Հիմա Ղարաբաղը դարձել է այն խնդիրը, որի պատճառով Հայաստանում իշխանության հարց է լուծվում։ Անգամ Ղարաբաղյան ընտրությունների ժամանակ Ղարաբաղի հակամարտության թեման, օրինակ 2020 թվականի ընտրությունները, Ղարաբաղյան հակամարտության թեման չի եղել առանցքային թեման, որի շուրջ եղել է իշխանության ձևավորում։ Այդուհանդերձ, ի՞նչ հարց են օրակարգային դարձնում այս 26, ինչպես դուք նշեցիք, վարչապետի թեկնածուներ ունենք, որքանով են նրանք անվտանգության հարցը օրակարգային դարձնում և ամենակարևորը պատասխանում, ինչպես են այդ հարցը լուծելու։ Անվտանգության հարցը և գլխավորապես հակամարտության հարցը տրամպլին դարձնելով, նրանք ելույթ են ունենում հիմնականում այն պատճառով, որպեսզի զբաղեցնեն իշխանության տեղը։ Օրինակ, եթե 18 թվականի ընտրությունների ժամանակ արտահերթ, բացի իմ քայլը դաշինքից մնացած բոլորը մասնակցում էին երկրորդ, երրորդ տեղերի համար խորհրդարանում, որտեղ ակնհայտ էր, որ առաջին տեղը դա նոր հեղափոխություն առած քաղաքական դաշինքն է լինելու, հիմա բացարձակ դեռ փաստ չի, որ այս ներգործող իշխանությունը մնալու է իշխանության, եւ հիմա ըստ էության իշխանության համար պայքար է, առաջին տեղի համար պայքար է, եւ այս պատճառով գործի են դրվելու բոլոր միջոցները քարոշչական այդ առաջին տեղը զբաղեցնելու համար։ Խոսքը երկրորդ եւ երրորդ տեղերի մասին չի, խոսքը առաջին տեղի մասին է եւ Հայաստանում իշխանությունը վերցնելու մասին է։ Իշխանությունը վերցնելու, որպեսզի կարողանան լուծել բոլոր այն օրհասական, ուրեմն, զարգացումները, որ այսօր տեղի ունենում Հայաստանի հետ, Լեռնային Ղարաբաղում եւ տարածաշրջանում։ Սա է խնդիրը։ Սահմանային հաճախակի սրվող դեպքերի պարագայում այդ քաղաքական ցնցումները, լարված իրավիճակը, որքանով է վտանգավոր ընտրությունների անցկացման համար։
Գիտեք, եթե զուտ ֆորմալ առումով վերցնենք, ասենք քարոզարշավի անցկացում, երբ որ մարդիկ երթևեկում են տարբեր շրջաններ եւ այլն, հնարավոր է ինչ-որ սահմանափակում մտցնի, բայց վճռորոշ նշանակություն է ունենալու տեխնատուների ընտրության եւ ուժերի ընտրության վրա, օրինակ սահմանային սահմանամերձ շրջանների բնակչությունը փաստ չի որ ընտրելու է իմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Դա դեռ փաստ չի, որովհետև եթե Երևանում մարդիկ դեռ խորանում են քարոշչական տրյոկների ազդեցիկության մեջ եւ այլն, սահմանային շրջանների բնակիչները լրիվ ռեալ եւ կոնկրետ են ընտրություն կատարելու, թե ով է զբաղվելու իրենց ամենօրյա կենսագործունեության ամենօրյա հարցերով եւ ում են նրանք հավատում այդ իմաստով։ Հիմա հողի վրա, գետնի վրա եղած հարցերի լուծման ունակությունն է մարդկանց ստիպելու, որ կատարեն իրենց ընտրությունը, այլ ոչ թե այն, թե ով ավելի լավ խոսեց, ով ավելի ճկուն մեթոդներ կիրառեց մարդկանց հետ զրուցելու եւ այլն։ Իշխանությունը եւ ընդդիմադիր սեգմենտը երկուսն էլ առանձին, ինչպես են օգտագործում, ինչպես է այս ամենը ազդեցություն ունենում նախընտրական եւ ընտրական գործընթացի վրա եւ հակառակ ընտրական գործընթացը ինչպես է ազդեցություն ունենում սահմանային լարված իրավիճակի վրա, որովհետեւ կա տեսակետ, որ ընդդիմությունը սահմանային իրավիճակը կարծեք թե օգտագործում է ավելի քաոսի վերածելու եւ ավելի խաղաքարտ է որպես դարձնում։ Ես դες հավաստիացնում եմ, որ եթե խոսքը այս ընդրաշավի մասին է, ապա հետ պատերազմյան ամբողջ դիսկուրսը իշխող կուսակցության, իսկ հիմա ժամանակավոր պաշտոնավարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի ուղղված է եղել էլ ավելի սրելու ներքաղաքական տարանջատումը եւ ներքաղաքական լարվածությունը, ուղղված է եղել հենց դրան, որովհետեւ խոսքը դավաճանների մասին է եղել, խոսքը դավադիր դիվերսանտների մասին է եղել, փոխաբերական իմաստով եւ այլն։ Այսինքն չի եղել խոսք համախմբող, չի արվել քայլ համախմբման, կոնսոլիդացման եւ այլն։ Ես գտնում եմ եւ ես միշտ եղել եմ այն կարծիքի, որ երկրում տիրող քաղաքական մտնոլորտի առաջին պատասխանատուն դա իշխող ուժն է։ Եվ այն բանից ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ տոնայնության եւ ինչ բովանդակության ուղերձներ են ահղում, թե քաղաքական մրցակիցներին, թե հանրությանը։ Եվ ես ուզում եմ ասել, որ հիմա իշխող կուսակցությունը պակաս, ոչ թե պակաս, այլ ինքն է սկսել, ինքն է այդ տոնայնությունը տվել ընդդիմադիր ուրեմն ուժերին։ Սա մեկ։ Օրինակ, անցած տարի 2018 թվականի ընտրությունների ժամանակ, երբ որ ես ասում եմ, որ Ղարաբաղյան հակամարտության թեման, որպես թեման, որպես դիսկուրս, որը շրջանառվում է քարոշչության մեջ, զբաղեցրել է 4-րդ, 5-րդ տեղերը, պատկերացնում եք, բոլոր շոշափված թեմաների մեջ, անգամ 20 թվականի Ղարաբաղյան ընտրությունների ժամանակ հակամարտության թեման առաջին տեղը չի զբաղեցրել, առաջին տեղը զբաղեցրել է ներքաղաքական թեման, սոցիալ-տնտեսական զարգացման թեման եւ այլն։ Հիմա ուրեմն սա առաջին տեղ է մղվելու միանշանակորեն, եւ դա ավելի է սրելու մրցակցությունը եւ ավելի է կոշտացնելու դիսկուրսը եւ խոսույթը ընդհանրապես մրցակիցների, որովհետև ինչպես հասկանում եք եւ ինչպես պրակտիկորեն բոլորը ակնհայտորեն տեսան, Ղարաբաղի խնդիրը գերկարևոր խնդիր է։ Մենք ցավոք վերջին 30 տարիների ընթացքում դրա գիտակցումը չկար, նույնիսկ քաղաքական կուսակցությունների մեջ 2018 թվականի օրինակ մասնակից ուժերի մեջ կար մի կուսակցություն, որը հայտարարեց մեծ դեպատների ժամանակ, որ Ղարաբաղի հարցը լուծված է, ինչի մասին եք խոսում։ Դա հայաստանյան քաղաքական ուժը, որը հիմա էլ է մասնակցում։ Կարո՞ղ եք հնչեցնել։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն, Լևոն Շիրինյան,
դեպատների ժամանակ ասում էր, որ համարում է, որ Ղարաբաղի հարցը լուծված է։ Կան կուսակցություններ, որոնց քարոշչական ուրեմն ընդրապայքարում Ղարաբաղի թեման շատ-շատ քիչ է շոշափվել։ Օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ավանդաբար շատ քիչ է բանանում, անդրադառնում է թեմային, նրանք հիմնականում սոցիալ-տնտեսական հարցեր են քարոշչության ժամանակ բանանում։ Լուսավոր Հայաստանն է ավանդաբար ավելի քիչ շոշափել, քան մեկ ուրիշ ուժ, օրինակ հանրապետական կուսակցությունը 18 թվականին Ղարաբաղի հակամարտությունը դարձրեց իրենց և իմ քայլը Դաշինքի միջև կոշտ մրցակցության, կոշտ արճակատման, վերբալ արճակատման թեմա և այլն։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցածը, այնինչ կատարվում է հա Սյունիքի առումով, հետաքրքիր է, ինչպես է ներկայացվում ադրբեջանցիներին, ադրբեջանական մամուլը, ինչպիսի տպավորություններ կան ադրբեջանական հանրության շրջանում։ Ես պետք է ասեմ, որ ադրբեջանական մամուլում ամբողջ պատերազմի ժամանակ, ընթացքում և պատերազմից հետո որևէ բան տեղ է գտնում միայն պաշտոնական աղբյուրներից, ադրբեջանական մամուլին արգելված է որևէ ինքնագլուխ նյութ տեղադրել պատերազմի մասին, հետ պատերազման գործընթացների մասին, ինչու, որովհետև աղբյուրներին ինֆորմացիա իրենք են տերը, պաշտոնականն է տերը, այսինքն մինչև իրենց արտգործ նախարարությունը չի իջեցնում այդ հայտարարությունը, մինչև պաշտպանության նախարարությունը կամ նախագահի աշխատակազմի որևէ մի ներկայացուցիչ, նրանք չեն հրատարակում։ Լավագույն դեպքում, եթե նրանք ժամանակից շուտ ինչ-որ բան են հրատարակում, ապա անպայման հղում անելով մեր, այսինքն մեր մեդիայից են վերցնում ինֆորմացիան։ Եվ նույն կերպ էլ հիմա ուրեմն այդ սահմանների հետ կապված իրադարձ, օրինակ ամսի 12-ի իրադարձությունները, երբ որ իրենց զորքերը մուտք էին գործել մեր սահմաններից ներս, նրանք երկար ժամանակ ոչ մի ինֆորմացիա չէին տեղադրում, որովհետև ուղղակի չէին հասկանում, թե ինչ է կատարվում, և չէին ստացել, իսկ հիմա դրանից հետո նրանք դա ներկայացնում են որպես այն, որ ընդհանում է նորմալ սովորական ուրեմն գործընթաց, ադրբեջանական սահմանապահ զորքերը զբաղեցնում են իրենց դիրքերը այնտեղ, որտեղ որ դրանք մտնում են Ադրբեջանի տարածքի մեջ։ Այս մասին են մարդիկ իմանում, և ճիշտ ասած Ադրբեջանի հանրությունը հիմա այլ վստահ է, որ եթե դատելով արդեն սոցցանցային ուրեմն քննարկումներից ադրբեջանական սեգմենտի, որ ըստ էության ինչ է եղել, որ եթե պետք լինի մի անգամ էլ մի ալիքով կջարդենք և վերջ։ Անդրադառնանք սահմանազատման փաստաթղթին, Հայաստանում կա կոշտ քննադատություն նոր փաստաթղթի հնարավոր ստորագրության վերաբերյալ, այդուհանդերձ հայտնի փաստաթուղթը քննադատող դրադեմ հավաքներ, բողոքի ակցիաներ իրականացնող քաղաքական ուժերից որևէ մեկը կարծեք թե չի հայտարարում խորհրդանի ընտրություններին հաղթելու պարագայում կամ թեկուզ խորհրդարանում հայտնվելու պարագայում, ինչպես է պատկերացնում, ինչպես է արդյոք չեղյալ է հայտարարելու այս փաստաթուղթը, եթե Նիկոլ Փաշինյանը ստորագրի դա, սա ինչի մասին է խոսում։ Ես չեմ կարող ճիշտ ասած ասել, սա ինչի մասին է խոսում, տարբերակներ, պատասխանների տարբերակներ կան, բայց դրանք բոլորը ենթադրությունների մակարդակում են։ Ես ձեզ ասեմ ուղղակի, որ մենք հիմա ուշադիր հետևում ենք, հետազոտում ենք այս ամբողջ դիսկուրսը, նախընտրական, որ ծավալվում է Facebook սոցիալական ցանցում, և մենք հիմնականում ուսումնասիրում ենք, ով է ասում, ինչ է պետք անել հարցի պատասխանը, ով է տալու և ինչ կարգի պատասխաններ են լինելու։ Եվ ընտրություններից հետո ես կկարողանամ ավելի կոնկրետ պատասխանել, թե որ ուժերն են ինչ անելու հարցերին պատասխանել, ոչ թե ովքեր են մեղավոր, ինչն է մեղավոր և ոնց անենք, որ իշխանությունը փոխվի, այլ ինչ է պետք անել և ինչքանով են այդ ինչ անելու է ծրագրեր իրար նման, որպեսզի հասկանանք նաև, որ իմաստուներ, որ 26 քաղաքական ուժ մասնակցեին այս ընտրություններին և ինչ նոր բան են նրանք առաջարկելու։ Ի վերջո այս ընտրությունները, եթե ի սկզբանե կազմակերպվել են որպես ճգնաժամից դուրս գալու միջոց, ապա տրամաբանությունը թելադրում էր, որ
Առավելագույնը համախմբում լիներ մոտեցումների շուրջ, ինչպես դուրս գալ այս իրավիճակից, այլ ոչ թե տարբեր կուսակցությունների ղեկավարների շուրջ, ես այդպես եմ կարծում։ Այդուհանդերձ ձեր ուսումնասիրության ընթացքում արդյոք երևում է այն, ուրվագծվում է, հա, որ դաշինքը որ կուսակցությունը ինչպես է առաջարկում վերականգնել Հայաստանի ինքնիշխանությունը։ Այո, ոչ միայն ինչ անելու մեջ մտնում է ամեն ինչ, ոչ միայն Ղարաբաղի հարցի լուծում, կարգավորում եւ այլն, այլև ամբողջ այս ներպետական, ուրեմն, եւ արտաքին քաղաքական կոլապսը, որի մեջ հայտնվել է Հայաստանը։ Ներքին ներքաղաքական գործընթացները բավական էպես սերտորեն կապված են արտաքին քաղաքականության հետ։ Հետաքրքիր է, արդյոք տպավորություն կա, որ ասպարես եկած ուժերը փորձում են ավելի շատ Ռուսաստանին դուր գալու քաղաքականություն որդեգրել։ Ընդհանրապես Հայաստանում ավանդաբար Ռուսաստանի հետ համագործակցությունը միշտ նորմալ է գնահատվել, այսինքն ընտրողների վերաբերմունքը այս կամ այն քաղաքական ուժի նկատմամբ կապված չի եղել այն բանի հետ, թե այս քաղաքական ուժը ինչ արտաքին քաղաքական կողմնորոշում ունի, ռուսաստանյան թե արևմտյան։ Օրինակ Վրաստանում այդպես չէ, Վրաստանում նրանք բոլորը, ովքեր որ արևմտյան կողմնորոշման են, նրանք ավելի շատ են ընտրությունների ժամանակ սպասում ավելի շատ ձայների, քան Ռուսաստանի օկտին, ուրեմն Ռուսաստանի հետ համագործակցության օկտին ելույթ ունեցողները մեզ մոտ, այդպես չէ։ Մեզ մոտ նույնիսկ բոլոր նրանք, ովքեր որ համարում են, որ մինչև համենայն դեպս այս վերջին իրադարձությունները, երբ որ մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին, երբ որ մենք դիմեցինք պաշտոնապես Ռուսաստանին, համարվում էր, որ Ռուսաստանի հետ համագործակցությունը դա կենսական անհրաժեշտության հարց է, իսկ հիմա առավել եւս, քանի որ կա նաեւ Թուրքիայի կողմից վտանգ եւ սպառնալիք, իսկ բայց դա չի նշանակում, բայց դա չի ջնջում, չի նշանակում, որ պետք է հրաժարվել նաև արևմուտքի հետ համագործակցությունից։ Տարբերությունը գիտեք որն է, որ շեշտադրումներն են։ Այսպես կոչված չակերտավոր ռուսամետները խոսում են այն մասին, որ պետք է սերտ համագործակցենք Ռուսաստանի հետ, նաև չմերժելով արևմուտքի, ուրեմն հետ համագործակցելու հնարավորությունը, եւ հակառակը, նրանք ովքեր որ խոսում են արևմտյան կողմնորոշման օկտին, նրանք միևնույնն է, չեն ասում Ռուսաստանից պետք է հրաժարվել, որտեղ շատ լավ հասկանում են, որ դա ուղղակի պրակտիկորեն անհնարին է։ Տիկին Բաղդասյան, հունիսի 7-ին Քարուզարշավի մեկնարկը կլինի, կմեկնարկի Քարուզարշավը, քաղաքական ուժերը արդեն դասավորվել են, հիմնական խաղացողները կան, դուք ձեր խոսքում էլ նշեցիք, հա, 26 ուժեր, այսպես հայտ են ներկայացրել ընտրություններին, 26 թեկնածու ունենք վարչապետի։ Այս ամենը հաշվի առնելով, ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում, դուք խոսեցիք նաև քաղաքական ճգնաժամի խորացման մասին, ինչպես նաև լարվածության մասին, այս ամենը հաշվի առնելով, եթե ամփոփենք հարցազրույցը, ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում եւ արդյոք արտահերտ ընտրությունները, որի առաքելությունը, այսպես ասած, պետք է լիներ այս ամբողջ ճգնաժամի հանգուցալուծումը, իսկապես կլինի այդ հանգուցալուծումը։ Ես մտավախություն ունեմ, որ ոչ։ Ես մտավախություն ունեմ, որ այս ընտրությունները հետ ընտրական ինչ որ գործընթացներ կարող են առաջացնել, բողոքներ եւ այլն, ընտրությունների արդյունքների չընդունել եւ բազմաթիվ բաներ, ինչը կարող է պետական կոլապսի այս իրավիճակը ավելի երկարացնել, եւ լավ բաներ չեմ կանխատեսում ցավոք սրտի, եւ ես առավել եւս վստահ եմ, որ եթե ցավոք այս սցենարը իրականություն դառնա, ապա համենայն դեպս դատելով մրցակից ուժերի այդ կոշտությունից, իշխանության համար պայքարի այդ դաժան մրցակցությունից, ես ենթադրում եմ, որ ավելի շատ խոսելու են ոչ թե այն մասին, թե ինչպես ես ասում էի, ինչ անել, ոնց անել եւ այլն, այլ այն մասին, թե նրանց մի ընտրեք, որովհետև նա դավաճան է, կամ սրան մի ընտրեք, որովհետև նրանց պատճառով է, որ մենք այսօրն ենք ընկել։ Այս պարագայում ընտրողը ունի այլ ընտրանք,
Այս պարագայում ընտրողը պետք է ապավինի միայն իր գիտակցությանը, իր քաղաքական նախապատվություններին, ելնելով իր անձնական ուրեմն խնդիրներից, այսինքն անվտանգության զգացողության իր անհատական զգացողությունից. Եթե նա համարում է, որ իր համար միևնույն է, ինչ կլինի, ինքը միևնույն է, ինչպես կողմ քաշված ապրում էր, այնպես էլ ապրելու է, և եթե գնալու է ընտրություններին, նա կգնա ուղղակի ինչ-որ մեկին կընտրի։ Եթե համարում է, որ հենց այս ուժը կարող է լուծել այսօրվա սպառնալիքների հարցը, կգնա կընտրի այդ ուժին, ում որ կարծում է։ Պես որ այս քարոշչությունը, եթե վստահ է, ես ասում էի, որ չկողմնորոշվածների հարցն է շատ դժվար լինելու, որովհետև շատ քիչ են ելքերից, դուրս գալու, իրավիճակից դուրս գալու ելքերի տարբերակները 1, 2, 3-ն են, և կախված նրանից, թե ով կառաջարկի այդ տարբերակը, ինձ թվում է չկողմնորոշվածներն էլ այդպես կանեն։ Ինձ թվում է ընտրական նիհիլիստներն էլ քիչ չեն լինի, նրանք, ովքեր որ ընդհանրապես չեն գնա ընտրությունների, չնայած այն բանին, որ արդեն վաղուց է հնչում այն բանը, որ այն լոզունգ, այն նշանաբանը, որ ովքեր որ չեն գնա, նրանք, ովքեր որ չեն գնա ընտրությունների, նշանակում են նրանք, թքած ունեն երկրի վրա եւ այն, այս կարգի բաներ շատ կան, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ընտրական նիհիլիստները, նիհիլիզմն էլ կլինի ընդհանուր առմամբ այն, ինչ որ այսօր տեղի ունենում, ի նշան դրա բողոքի։ Այսինքն չեն գնա ընտրություններին, ուղղակի ի նշան բողոքի։ Եվ ըստ այդ դեմ կունենանք լիարժեք ընտրության ընտրական պատկեր։ Ես կարծում եմ, որ ոչ, չեն կունենա։ Երկրորդ, այսինքն ընտրությունները կանխատեսում։ Երկրորդ փուլը կանխատեսում։ Եվ դա շատ վատ տարբերակ կլինի, այո։ Շատ հնարավոր է, որ լինի երկրորդ փուլ, դատելով ուրեմն իշխող կուսակցության ժամանակավոր պաշտոնակատարի օրեցոր անկումը, ռեյտինգի, ինչին նա մեծ մասնաբաժին ունի իր սեփական ջանքերով է դա տեղի ունենում, ես վստահաբար կարող եմ ասել, ոչ թե օբյեկտիվ իրականությունը, ոչ թե այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան պատերազմի դաշտում, այն կորուստները, որ մենք, այլ հետպատերազմյան նրա ամբողջ պահվածքը եւ դիսկուրսը շեշտակիորեն նվազեցրեց նրա ռեյտինգը եւ նրա քաղաքական ուժի ռեյտինգը, եւ այստեղ իրենք ավելի վատ ազդեցին իրենց ռեյտինգի վրա, քան քաղաքական մրցակիցները։ Բայց միևնույն ժամանակ դա կարծեք թե ազդեցություն չի ունենում, դրա հաշվին քաղաքական մրցակիցների վարկանիշը չի բարձրանում։ Այո, չի բարձրանում, եւ ես դրա համար եմ ասում, որ ընտրական նիհիլիզմ կլինի եւ կլինի այն, ինչ կլինի։ Սա ամենաանկանխատեսելի ընտրություններն են, ես ձեզ ասեմ, Հայաստանի պատմության մեջ, ողջ պատմության մեջ, սկսած 90-ականներից, որովհետև միշտ կանխատեսելի էր, թե ով է հաղթելու։ 18 թվականի ընտրությունները կանխատեսվում էր, կանխատեսել էր, ով է հաղթելու, 17-ը, դրանից հետ, որ գնանք, միշտ կանխատեսելի էր, ով է ֆավորիտը։ Հիմա մենք չենք կարող վստահաբար ասել, որ հաղթելու է իմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իսկապես չենք կարող ասել։ Եվ վերջին հարցը, Տիկին Վաթասարյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ առանձնահատուկ է այս իրավիճակին, նաև համարժեք պետք է ընտրություններ ունենայինք։ Ինչն է պատճառը, որ 26 ուժեր, որոնք ներկայացված են, համախմբման մասին նաև ակնարկեցիք ձեր խոսքում, որն է պատճառը, որ ոչ թե որպես հանգուցալուծում տանում են հանուն Հայաստանի, հա, այդ համախմբմանը ներքին համախմբվածության միջոցով դեպի արտաքին թշնամին, այլ հակառակը, նույնիսկ մենք տեսնում ենք, որ արտաքին թշնամուց, արտաքին հակառակորդից այսպես ազդակները օգտագործվում են ներքին քաղաքական դաշտում, որն է պատճառը, որ այսպես բևեռացվածություն ունենք էլ ավելի։ Ես չեմ կարող միանշանակ պատասխանել այդ հարցին, ես ուղղակի կարող եմ փաստել, որ եթե ընտրություններին մասնակցելու խնդիրը դա իշխանության հարցի լուծումն է, որովհետև ժամանակավոր պաշտոնակատարը ի վիճակի չի լուծելու, ինչպես ասվում է,
այս հարցերը, ուրեմն սա նշանակում է, որ պետք էր առնվազն համախմբվածություն լինել, որպեսզի կա հնարավոր լիներ լուծել այս իշխանության հարցը, բայց դա տեղի չի ունենում։ Եվ ես կարծում եմ, որ դեպքից դեպք կարող են տարբեր լինել։ Մի դեպքում կարող են անձնական համակրանքների ու հակակրանքները հաղթող լինել, օրինակ, եթե ավելի մեծ ընտրազանգված ունեցող ընդդիմադիր ուժերը չեն միավորվում, օրինակ, չի միավորվել Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանի հետ և մենք արդյունքում ունենք երկու մրցակից ուժ, կամ չեն միավորվել են փոքր կուսակցությունները, որոնց գոյության մասին ընտրողները իմանում են միայն ընտրությունից ընտրություն, այսինքն նրանք էլ կարող էին միավորվեին և այլն, բազմաթիվ խնդիրներ կան, դեպքից դեպք տարբեր է, դրա համար չես կարող պատասխանել ինչն է պատճառը, բայց իրոք եթե խնդիրը այսօրվա վատ վիճակից Հայաստանը դուրս բերելն էր, ես կարծում եմ, որ պետք էր հաղթահարել բոլոր այդ խնդիրները, բոլոր այդ արգելակող, միավորմանը արգելակող հանգամանքները և միավորվել։ Շնորհակալություն Տիգին Բաղդասյան, ես հիշեցնեմ, որ հանրային դրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցն էր և մեր հյուրը ռեգիոն հետազոտական կենտրոնի ղեկավար Լաուրա Բաղդասարյանն էր, այսքանը հաջողություն։